Բարև ձեզ սիրելի աշակերտներ, այսօրվա մեր դասի թեման տվյալների հենքերն է։ Մարդը իր գործունեության ընթացքում սովորել է ոչ միայն ինֆորմացիա հավաքել, այլև այն համակարգել։ Մարդկության անբարած գիտելիքների բազմահազարանոց տեղեկագրեր են ստեղծվել ու շարունակում են ստեղծվել։ Որպեսզի կուտակված ինֆորմացիան մատչելի լինի, այն նախ հատուկ ձևով տեսակավորվել է, ապա համակարգվել է տեղեկագրերում։ Նման տեղեկագրեր են օրինակ կյանքի ամենաբազմազան ոլորտներին վերաբերող հանրագիտարանները։ Որպեսզի նման գրականության միջոցով տեղեկություններ ստանանք, ասենք որևէ եզակի բույսի վերաբերյալ, հավանաբար պետք է մասնագիտացված գրադարան գտնել և հազարավոր գրքերից փնտրել պետք եղած ինֆորմացիա։ Իսկ եթե նման գրադարան քաղաքում չկա, կամ էլ համապատասխան ինֆորմացիան անհրաժեշտ է շտապ ձեռք բերել, ապա բնականաբար անելանելի իրավիճակ կստեղծվի, եթե չօգտվենք համակարգչային տեխնոլոգիաներից։ Այսպիսով լայնածավալ ինֆորմացիա պահպանելու և մշակելու ժամանակակից ամենաարդյունավետ միջոցը համակարգչային տեխնոլոգիաների կիրառումն է։ Դուք արդեն գիտեք, որ գոյություն ունեն համակարգչային տարբեր ծրագրային միջոցներ, որոնք թույլատրում են փաստաթղթեր ու գրքեր ստեղծել, հաշվարկներ կատարել, գրաֆիկական բարդ օբյեկտներ ստեղծել և այլն։ Մեծ քանակությամբ ինֆորմացիա պահպանելու և մշակելու նպատակով հատուկ ծրագրային միջոցներ են ստեղծվել, որոնք կոչվում են հենքային, բազային տվյալների ղեկավարման համակարգեր։ Սակայն ասենք նաև, որ տվյալների հենքեր կային նաև մինչև համակարգչների կիրառումը։ Տվյալների հենք հասկացության ներքո պետք է ընդունել յուրահատուկ եղանակով կազմակերպված այնպիսի ինֆորմացիայի ամբողջությունը, որը պահպանվում է որևէ նյութական կրիչի, օրինակ թղթի, կինոժապավենի վրա։ Միևնույն հենքի միջև եղած տեղեկությունները պետք է թե իմաստով, թե տրամաբանությամբ իրար կապակցված լինեն։ Դրա համար տվյալների հենքին ուղղվող ինֆորմացիան խմբավորվում է ըստ որոշակի պարամետրերի, նման գործընթացն անվանում են տվյալների կառուցվածքայնացում։ Կառուցվածքայնացումը տվյալների միավորումն է ըստ որոշակի պարամետրերի։ Որոշակի նպատակով կառուցվածքայնացված տվյալների համախումբն անվանում են տվյալների հենք։ Ժամանակակից տվյալների հենքերի Oracle, SQL, MySQL, Access ղեկավարման համակարգերում պարզ տվյալներից բացի պահպանվում են նաև ծրագրային միջոցներ, այլ կերպ ասած մեթոդներ։ Ծանոթանանք հենքային տվյալների ղեկավարման Microsoft Access համակարգին։ Համակարգի միջավայր մտնելու համար մկնիկի օգնությամբ հաջորդաբար կատարում ենք հետևյալ քայլերը. Start, Microsoft Office և Microsoft Access համակարգ։ Ձախ կողմում բացված է որոշակի հենքեր։ Բացելու համար սեղմում ենք, նշում ենք որոշակի հենք և մկնիկի աջ սեղմակով կամ երկու կտոցով բացում ենք այն։ Ստեղծված հենքային համակարգն է։ Հակենք, իսկ որպեսզի նոր հենք ստեղծենք, կատարում ենք հետևյալ քայլերը։ Ընտրում ենք Novaya baza danych, ֆայլը անունը ընտրում ենք մեր ուզած անունը, ինչ որ անուն ենք դնում ֆայլին,
եւ որտեղ պահպանենք տվյալ ֆայլը։ Ավտոմատ եղանակով ընտրված է դոկումենտներ բաժինը։ Եվ ստեղծում ենք այս կոճակով, սազդատ կոճակով։ Տեսքը ծրագրի հետևյալն է, վերնագրային բաժինն է, որտեղ արտացում է տվյալ պահին խմբագրիչի աշխատանքային տիրություն առկա փաստաթղթի անվանումը։ Վիճակի տողն է, անցումների տիրույթն է, արագ հասանելիության վահանակն է, հրամանների ներդիրների տողն է, հրամանների կատարման կոճակներն են, և դիտման ռեժիմների կոճակներն են։ Տաբլիցան աղյուսակի ստեղծում, տվյալների ներմուծում։ Կոնստրուկտոր տաբլից, որով մենք հետագայում կաշխատենք հիմնական գործիքն է դառնալու այս տարի։ Կարող ենք նաև օգտագործել SharePoint-ի ցուցակները։ Այսօր մենք կաշխատենք կոնստրուկտոր կոչվող գործիքից, ստեղծենք աղյուսակ այս գործիքով։ Դրա համար ընտրում ենք իրան, աղյուսակի անունը դնում ենք որևէ անուն, խորհուրդատրվում դնել այնպիսի անուն, որը համակցված լինի տվյալ հենքային բազայի հետ։ OK ենք սեղմում և բացվում է հետևյալ դաշտը։ Ինչ ձևով ենք կազմակերպում մեր աղյուսակը։ Դրա համար կոդ դաշտը թողնում ենք, ձեռք չենք տալիս բանալի դաշտում, տիպ կոճակը, որը պարունակում է տարբեր պարամետրեր, տարբեր տիպեր, տվյալ աղյուսակավորման լրացնելուց ես դա կբացատրեմ ավելի ընկալելի ձևով, փորձենք որևէ օրինակի վրա ցուցադրել դա։ Իմիապոլյա դաշտում դաշտերի տվյալների տիպերի ցուցակն է այստեղ գտնվելու, դաշտերի ցուցակը, իսկ այստեղ գտնվում է տիպ դանիխ, դաշտերի տվյալների տիպերի ցուցակը։ Տարբերությունը երևի հասկացաք, սիրելի երեխաներ, ուրեմն դաշտերի ցուցակ և դաշտերի տվյալների տիպերի ցուցակ։ Կոճակը կոչվում է դաշտի տիպն ընտրելու կոճակ և ապիսանիա, ռուսերեն ապիսանիա կամ հայերեն ասում ենք մեկնաբանությունների դաշտն է։ Բացատրեմ հետևյալ օրինակի վրա ձեր գրքի միջի եղած լաբորատոր աշխատանք 19-ի, հիման վրա ստեղծենք աղյուսակ այս տեսքի։ Հենք ստեղծենք, որտեղ ինչ է պահանջում։ Պահանջում է ստեղծել երկրագնդի 10 մեծագույն պետություններին վերաբերող աղյուսակ ստորև բերված տվյալներով։ Ուրեմն ինչ քայլեր ենք անում։ Կոդ դաշտում դաշտի անունը, պիտի լինի երկրի անվանում,
երկրի անվանում մի հատ ուշադիր տիպը, տվյալների տիպը, հա, դաշտի տիպը ինչ կարող է հանդես գալ այս դեպքում։ Իհարկե տեքստովի, չէ՞։ Որտեղ տեքստային գրվածք է։ Հաջորդը մակերեսը։ Մակերեսը գիտենք, արտահայտված է թվերով, հա, 17075 կիլոմետր քառակուսի։ Հետևաբար ինչ կլինի նրա տիպը, կլինի իհարկե չիսլովի։ Հաջորդը ցամաքի մակերեսը, ուշադիր էստեղ։ Էլի թվային եւ բնակչության խտությունը էլի չիսլովի, որտեղ թվային տվյալներ են ներկայացված։ Այսքանը պարզ էր, երևի երեխաներ, հա, հաջորդ քայլը, որ մենք պիտի անենք, երկրորդ խաչով, այստեղի խաչով, հա, կամ պահպանել կոճակով, սրանով չենք անում, որտեղ սա փակի, ուրեմն այս խաչով փակում ենք։ Փակելուց հետո հարցում կանի, պահպանել, ասում ենք այո։ Եվ մեր աղյուսակը ձախ կողմում երևալու է, տեսեք տաբլիցա 1։ Բացվելուց ինչ բերեց, տեսեք, կարող ենք իհարկե բջիջները բացել, նայել, հա։ Ցամաքի մակերեսը, կոդ դաշտում համարակալումը կատարում է ավտոմատ եղանակով, ձեռ չենք տալիս, չենք լրացնում, երկրի անվանումը գրում ենք, ասենք, Ռուսաստան, մակերեսը 17075 կիլոմետր քառակուսի, ցամաքի մակերեսը 16867 կիլոմետր քառակուսի եւ բնակչությունը 8.6։ Անցնում ենք հաջորդ։ Տեսեք, սխալ արեցինք այստեղ, ցույց է տալիս սխալը, ստորակետով ենք աշխատելու։ Ռուսաստան, Կանադա 9971 9221 եւ 3 ու 4։ Ինքը կլորացնում է թիվը ըստ մաթեմատիկական կլորացման, գիտեք, 5-ից ներառյալ 5-ից ներքև կլորացնում է դեպի ներքևի ամբողջ թիվը, իսկ 5 ներառյալ 5-ը եւ վերև կլորացնում է հաջորդ ամբողջ թիվը։ Կանադա, Չինաստան 9598 9326 եւ 135
1/3 Ինչպես տեսակ, ես լրիվ աղյուսակը չեմ կազմելու, փորձեմ փակել, նորից բացեմ, ահա, մենք ինչ ստեղծեցինք, ստեղծեցինք տվյալ դեպքում 3 երկրագնդի մեծագույն պետություններին վերաբերող աղյուսակ, հա, մակերեսը, ցամաքի մակերեսը և բնակչության խտությունը, հենքը պատրաստ է, ստեղծման ձևը, երբ որ մենք ստեղծում էինք կոնստրուկտոր կոչվող գործիքի միջոցով, պարզ էր, սիրելի երեխաներ երևի, կշարունակենք հաջորդ անգամ, այսօր այսքանը, ցտեսություն